երբ Աստված խառնվում է պատերազմին։ Գիտեք, ամեն բան կարծես թե իր հունով է շարժվում, քանի դեռ Աստված չի խառնվել։ Երբ Աստված խառնվում է պատերազմին, պատերազմի ընթացքը փոխվում է, սիրելիներս։ Մենք բազում վկայություններ ունենք Աստվածաշնչում, մենք բազում տեղեր ունենք հինուխտում, որ կարծես թե թշնամին հաղթում էր, որ կարծես թե թշնամին շատ էր ու հեսա պիտի լիներ պարտություն։ Այն զորքի համարով ուխտ ունի Աստծո հետ։ Նախ ես ուզում եմ ասել, սիրելիներս, որ մենք Աստծո հետ ուխտի մեջ ենք։ Մենք քրիստոնյա ենք, մեր վրա կանչված է Քրիստոսի անունը։ Ամեն։ Մեր Աստված կենդանի Աստված է, ու ես ու դու ուխտ ունենք Աստծո հետ։ Մենք Աստծո հետ ուխտի մեջ ենք։ Ու երբ որ այն ժողովուրդը, ով Աստծո հետ ուխտի մեջ էր, աղաղակում էր Աստծուն, Աստված անում էր անհնարինը։ Երբ որ Աստված խառնվում էր պատերազմի ընթացքին, պատերազմի ընթացքը փոխվում էր։ Ինչ է այդ Աստված փոխվել է? Իհարկե ոչ։ Իսկ մեր ուխտը ավելի խորն է, ավելի ուժեղ է։ Մենք Աստծո զավակներ ենք, սիրելիներս։ Երբ որ հարկ կար, Աստված կանգնեցրեց արևը, այսինքն երկիր մոլորակը չպտտվեց մի օր, որպեսզի իր բանակը հաղթի։ Աստված բացեց ծովը, հետո ժամանակին փակեց։ Ամեն։ Աստված խավար բերեց։ Հիշում եք, որ Աստված կուրություն բերեց։ Երբ որ թշնամու բանակից եկել էին, որպեսզի Եղիսեին տանեն, ասում են ինքը ամեն ինչ լսում է։ Մենք այսօր կկարդանք մի պատմություն, որ Աստծո հրեշտակը մի գիշերվա մեջ, մի հոգու աղոթքի պատճառով 185,000 հոգու թշնամու բանակից սպանում է։ Մի գիշեր 185,000 հոգու։ Սա գրված է 4-րդ թագավորաց 18-րդ գլխից սկսած, բայց ես կկարդամ 19-ի 10-ից, երբ որ Ասորեստանի թագավորը հարձակվում է բարեպաշտ, աստվածապաշտ, Աստծուն հետևող Հուդայի թագավորի վրա, ու ինքը աղոթք է անում, ու Աստված խառնվում է։ 4 թագավորաց 19:10 Սա Ասորեստանի թագավորի նամակն է, որ իր դեսպանների միջոցով ուղարկում է Եզեկիա թագավորին։ Այսպես ասեք Եզեկիային, Հուդայի թագավորին. թող քեզ չխաբե քո Աստվածը, որին ապավինել ես դու, ասելով Երուսաղեմը չպիտի մատնվի Ասորեստանի թագավորի ձեռքը։ Ես ձեզ մի բան ասեմ, ազգերի անունները փոխվել են, բայց դևերը չեն փոխվել, ոգին չի փոխվել, Ասորեստան չկա, բայց այդ ոգին պատերազմող ու Աստծո հետ ուխտ ունեցող երկիրների վրա հարձակվող դեռ կա։ Դրա համար մեր պատերազմը, սիրելիներս, միայն ֆիզիկական պատերազմ չի, մեր պատերազմը երբեք չի եղել միայն ֆիզիկական։ Սա իսլամի եւ քրիստոնեության պատերազմը։ Այնտեղ միայն Ադրբեջանի ու Հայաստանի պատերազմը չի։ Իսլամական երկրները ոտքի են կանգնել քրիստոնեության դեմ։ Իրանք իրանց բանակն են ուղարկում, բայց իրանց մոտ չի հաջողվի, որտեվ իրանք զենք ունեն, բանակ ունեն, մենք Աստված ունենք, ու մենք հաղթելու ենք մեր Աստծո։ Ամեն։
Ահա դու լսեցիր, թե ինչ են արել Ասորեստանի թագավորները բոլոր երկրներին, ինչպես են նրանց բնաջնջել, եւ դու պիտի ազատվես, միթե այն ազգերի աստվածները, որոնց կործանեցին իմ հայրերը, ազատեցին նրանց, Գովզանի, Խարանի, Ռեպսակի եւ Թելասարում եղած Եդեմի որդիներին։ Ուր է Եմաթի թագավորը, Արփադի թագավորը, Սեփուրիմի քաղաքի, Աննայի եւ Ավայի թագավորները։ Եզեկիան դեսպանների ձեռքից վերցրեց նամակները, կարդաց դրանք, ապա վեր կացավ գնաց Տիրոջ տունը եւ Եզեկիան դրանք տարածեց Տիրոջ առաջ։ Եզեկիան աղոթեց Տիրոջ առաջ եւ ասեց. Ով Աստված, ով Տեր Աստված Իսրայելի, որ նստած ես քերովբեների վրա, երկրի բոլոր թագավորությունների համար միայն դու ես Աստված, դու ես ստեղծել երկինքն ու երկիրը, ով Տեր, խոնարհիր քո ականջը եւ լսիր, ով Տեր, բաց քո աչքերը եւ տես, լսիր Սենեքերիմի խոսքերը, որ ուղարկեց կենթանի Աստծուն նախատելու։ Արդարև ով Տեր, ասորիների թագավորները ազգեր են կործանել եւ ավերել նրանց երկրները, կրակեն մատնել նրանց աստվածներին, որովհետև նրանք աստվածներ չէին, այլ մարդու ձեռքի գործ էին, փայտ ու քար։ Դրա համար էլ ոչնչացրին նրանց։ Բայց հիմա ով Տեր, մեր Աստված, ազատիր մեզ նրա ձեռքից, թող երկրի բոլոր թագավորները իմանան, որ դու Տերը ես միայն Աստված։ Եվ Ամովսի որդի Եսային մարդ ուղարկեց Եզեկիայի մոտ ասելով. այսպես է ասում Իսրայելի Տեր Աստվածը, այն որ աղաչեցիր ինձ Ասորեստանի Սենեքերիմ թագավորի մասին լսեցի։ Այն խոսքը, որ Տերը ասել է նրա մասին, այս է. քեզ անարգեց, քեզ ծաղրեց Սիոնի կույս աղջիկ, այսինքն դու քո հացը կերար, մեր բառերով ասած։ Հետևում եք 21-նա։ Քո ետևից գլուխը շարժեց Երուսաղեմի աղջիկը, ում նախատեցիր եւ հայհոյեցիր, եւ ում վրա ձայնդ բարձրացրեցիր, եւ աչքդ վեր հառեցիր Իսրայելի Սուրբի վրա, քո դեսպանների միջոցով նախատեցիր Տիրոջը եւ ասեցիր իմ կարգերի շատությամբ սարերի բարձրության վրա ելա եւ Լիբանանի հեռու կողմերը։ Գիտեք, կարգերի շատություն կամ տանկերի շատություն նույն բանն է։ Այս ժողովուրդները մտածում են, որ իրանց կարգերի շատությունով են իրանք հաղթելու կամ տանկերի շատությունով։ Մենք հաղթելու ենք մեր հավատքով, մեր Աստծով ու մենք ենք հաղթելու։ Հաղթանակը մերն է լինելու։ Ուղղակի սիրելիներս, մեզ պետք է միաբան սիրելի եկեղեցի կանգնել ու աղոթել։ Քո կարիքը քո երկիրը ունի, դու չգիտես ես ինչքան կարևոր է։ Երբ որ դու մի կողմ ես դնում ամեն բան ու ասում ես ես իմ երկրին պետք եմ, իմ աղոթքը իմ երկրին պետք է։ Շաբաթ օրը մենք ունենք ստեղ աղոթ, ժամը 12-ին ենք փոխել 11-ի փոխարեն ու Կիրակի աղոթելու ենք ամեն ծառայությունից առաջ, ամեն ծառայության ժամանակ մենք աղոթելու ենք սիրելիներս։ Մինչև այս ամեն ինչը կվերջանա, մենք կտոնենք մեր հաղթանակը։ Գիտեք, թվում է թե սենց կարճաթև դե զինադադարը վա ինչ լավ է, սենց խաղաղ հարմարվենք, չէ։ Պիտի ավարտուն լուծում լինի, սիրելիներս։ Պիտի վերջնական արդյունք լինի։ Դրա համար սիրելիներս, որպես քրիստոնյա, որպես հավատացյալ, որպես եկեղեցու անդամ ու ծառայող, եկեք հստակ, երբ որ գրում ենք հստակ, ճիշտ, դիպուկ, խոսքով, հաղթանակի, զորության, ոչ թե անեծքի, ոչ թե վախի, նույնիսկ քո աղոթքները պիտի չլինեն վախից դրդված։ Ամեն, հավատքից, դու գիտեք, որ Աստված մի լեզու կա, որ լսում է, ես ես սովորացրել, մի լեզու, դա հավատքի լեզուն է։ Եթե սենց լեզուներ լիներ, որ Աստված մենակ մի լեզու է լսում, օրինակի համար հայերենը, կամ անգլերենը, կամ ռուսերենը, մնացածը չի լսում։ Հոգևոր աշխարհում կա մի լեզու, որ Աստված լսում է, դա հավատքի լեզուն է, դա հավատքով արված աղոթքն է, մնացած բոլորը եկեք ծալենք ու մի կողմ գցենք։
նվնվոց, տրտնջալ, վախ, ամեն, այսօր մեզ պետք է զորանալ եկեղեցի, այսօր պետք է Հայաստանի եկեղեցին զորանա, ճիշտ աղոթքներ անի, ճիշտ աղոթքներ, ես մեկ անջատում եմ, չեմ դիմանում, ասում եմ, ես դավաճանական աղոթքներ ա, երբեմն լսում եմ, Աստված ջան, թույլ մի տուր, որ մեր ազգը մաղեն, մղեղի պես, ցորենի պես, կանգնի, ասում եմ, ես դավաճանական աղոթքներ ա, եկեք զորավոր աղոթքներ անենք, եկեք ոչ թե աղոթենք, որ մենք չմեռնենք, այլ աղոթենք, որ հաղթենք ու հաղթանակը պահենք, ամեն, սա կարևոր է սիրելիներս, դու ինչ դիրքից ես նայում, դու որ կողմից ես նայում, մենք հաղթելու ենք, մենք տոնելու ենք մեր եկեղեցում, լիքը մարդ է լինելու ստեղ, ու մենք տոնելու ենք մեր հաղթանակը, բայց ամեն ինչ չի, որ հեշտ է սիրելիներս, գիտեք հաղթանակի համար, եթե հաղթանակ, ապա պատերազմ, չկա հաղթանակ առանց պատերազմի, եթե պատերազմ, ապա նաև կորուստներ սիրելիներս, ապա նաև քանդված շենքեր, բայց հաղթանակ, ամեն, դրա համար մեր աղոթքն է, մեր կոչն է, իմ կոչն է քեզ, որ զորավոր աղոթքներ ունենաս դու, որ Աստծո պաշտպանությունը հռչակես, այն մարդկանց վրա, ովքեր այնտեղ սահմանում են, Աստծո իմաստությունը հռչակես, որ իրանք առաջնորդվեն Սուրբ Հոգով, դուք չեք պատկերացնում, այնտեղ հենց մտնում ես Ղարաբաղի սահման, ոնց որ Աստված գա նստի կողքդ, ոնց որ Աստված գա նստի կողքդ, ամեն վարկյանը ինքը առաջնորդում է, տենց չի, ամեն վարկյանը ինքը առաջնորդում է, այս մարդուն ոնց անես, այն մարդուն ոնց անես, ոնց տեղավորես, ինչ անես, ինչը վերցնես, ինչը թողես, ում հետ ոնց խոսաս, երբ աղոթես, երբ ընդհանրապես պետք չի աղոթել չաղոթես, ամեն ինչը այնքան ուժեղ է իր ներկայությունը, այնքան ուժեղ է իր առաջնորդությունը, ես հավատում եմ, որ ինքը նաև առաջնորդում է մեր տղաների սահմանում, ինքը չի թողել, մեր Աստված տենց չի, որ այսով էսի մեղավորը դու մեռի, ինքը տենց չի սիրելիներս, ինքը մեր ազգի Աստվածն է, ինքը մեր Աստվածն է, ինքը սիրում է քեզ, նենց ոնց որ ինքը սիրում է այն սահմանին կանգնած զինվորին, ինքը սիրում է, ինքը սիրող հայր է, ինքը չի ուզում, որ ինչ-որ մեկը կործանվի ու մահանա, էդի սատանայի կամքն է, ամեն, ուր ենք ասել, 28-րդ խոսք, Քո իմ դեմ ունեցած բարկության համար և քո հողորտանքի համար, որ հասել է իմ ականջին, ահա ես էլ իմ կարդը դնում եմ քո քթին և իմ սանձը քո բերանին և քեզ ետ եմ դարձնում քո եկած ճանապարհովը և սա նշան կլինի քեզ համար, կերեք այս տարի երկնքից բուսածը և երկրորդ տարին թափվածի հատիկներից բուսածը և երրորդ տարին ցանեք և հնձեք և այգիներ տնկեք և կերեք նրանց պտուղը, այս նախադասությունը դու չես հասկանա, երբ որ պատերազմի մեջ ես, դու ժամանակ չես ունենում ցանելու, հնձելու, մեր բոբոկը թափ տված չի, դրա ժամանակը չի, հասկանում եք, Եթե մեր խնձորն ու խաղողը քաղած է, ապա այս տղերքն են արել, գիտեք ինչի, որ տանենք հետներս, հələ մի օր էլ ուշ տարանք, Արսենը զանգել էր, հով ջան բագաժնիկս դրած արկղներով պտտվում ենք, ինչ անեմ, ասել դիժ պատվալը վաղը կբերեն տղերքը, բայց տեղ Աստծո խոսք ասում է հանգիստ տեղի, վերջացավ պատերազմը, արդեն դու կարաս այդ ամեն ինչի մեջ լինես, ցանես, ընձես ու ուտես, Ես հիմա եմ ասում Տերը, բայց ասում եմ դու արդեն հանգիստ տեղ է, Տերը խոսում է հիմի ապագայի համար, բայց հիմա քեզ խոսում է հանգստություն, մենք հիմա պիտի հանգիստ լինենք ու հավատանք սիրելիներս, հավատք անհավատություն, անհավատությունը վեշետնա հավաքում, հանգարց որ խփեն թռնեմ, էդի հավատք չի,
Հավատքը Աստծո խոսքից տեղ է ման գալիս, որ ես խոսքը խոսամ, որտեվ հավատքը հիմնված է խոսքի վրա, վախը հիմնված է իրավիճակների վրա։ Իհարկե, երբ որ հարկը գա, մենք պիտի գործենք ըստ նրա, ինչ որ մեր պետությունն ասում որ անենք։ Բայց հիմա մտածել վախից ելնելով սա սխալ է սիրելիներս։ Եկեք հավատանք ու հռչակենք հավատքի խոսքեր։ Ամեն։ Ես ասել եմ, չէ, որ ով հիմա եմ ասում։ Ով վախեցավ, ով պանիկայի խոսքեր հռչակեց, ով պանիկա գցեց, գալու եմ իրան տանեմ առաջիկից։ Ես անձամբ խոստանում, ասեմ, տես իրականությունը որն է։ Առաջիկից էլ չտանեմ, Ստեփանակերտ գոնե կտանեմ։ Դրա համար եկեք հավատ խոսանք սիրելիներս։ Ամեն, հալելույա։ Ու շարունակությունը տեսեք, 30, և Հուդայի տան ազատված մնացորդը պիտի կրկին արմատ արձակի դեպի վար և պտուղ տա վերևում, որովհետև մնացորդը պիտի դուրս գա Երուսաղեմից և 32-րդ խոսք։ Դրա համար էլ այսպես է ասում Տերը Ասորեստանի թագավորի մասին, նա չի մտնելու այս քաղաքը և ոչ մի նետ չի գցելու այստեղ և վահանով չի գալու նրա առաջ և պատնեշ չի կանգնեցնելու նրա դեմ, իր եկած ճանապարհով պիտի ետ դառնա և չի մտնելու այս քաղաքի մեջ, ասում է Տերը։ Ես պիտի պաշտպանեմ այս քաղաքը, որ ազատեմ այն և ինձ համար և իմ ծառա Դավիթի համար։ Տերը կանգնած է պաշտպանելու մեր երկիրը ու Արցախը սիրելիներս։ Ու ինքը պաշտպանում է, ինքը չի պաշտպանելու։ Տեր մենք աղոթում ենք, որ դու պաշտպանես, Տեր մենք շնորհակալ ենք, որ դու պաշտպանում ես։ Ամեն։ 35-րդ խոսքը, և այսպես եղավ, որ այդ գիշեր Տիրոջ հրեշտակը եկավ և սենց հեշտ գրած է, էլի, ասում եմ, սենց, իբր թե բան չի եղել, էլի։ Եվ այնպես եղավ, որ այդ գիշեր Տիրոջ հրեշտակը եկավ և Ասորեստանի բանակից 185,000 մարդ սպանեց, և երբ առավոտը վեր կացան, բոլորը մեռած դիակներ էին։ 185,000։ Ես եթե չեմ սխալվում, Արևիկին է ասեցի, մի հատ հաշվի տեսնենք ինչքան է գալիս, վարկյանում 3 հոգի, դու չէիր արել, մեր երեխեքից մեկին էի ասել, վարկյանում 3 հոգի։ Ես չգիտեմ ոնց արել այդ հրեշտակը, ոնց ինչ էր անում։ Ես չգիտեմ ոնց կարելի է վարկյանում 3 հոգի սպանել։ 185,000։ Հետո շարունակությունը ասում է, որ ինքը գնաց իր երկիր Ասորեստանի թագավորը, իր 2 տղաները սպանեցին իրան ու փախան ուր Արարատի երկիր։ Ու փախան Արարատի երկիր։ Մեր երկիր։ Սիրելիներս, մեր Աստված կանգնած է այս պատերազմի հետևում։ Սա ես էլ եմ ուզում ասեմ, սա հայի ու թուրքի պատերազմ չի։ Սա մեր ու Ադրբեջանի պատերազմը չի։ Սա մեր Աստծո պատերազմն է դիվային աշխարհի հետ։ Եթե մենք սա հասկանում ենք, մենք չենք դադարի աղոթելուց։ Մենք կաղոթենք ու կհռչակենք հաղթանակ, կաղոթենք ու կհռչակենք հաղթանակ, Հիսուսի անունով։ Ամեն հակառակ բան, սա հոգևոր դավաճանություն է։ Ես համարելու եմ դա հոգևոր դավաճանություն, ու ինչ եմ անելու, ով գիտի, տանելու եմ Ստեփանակերտ, առաջիկից։ Հալելույա։ Հալելույա։ Սիրելիներս, մեր Աստված հզոր է։ Պատմությունը, մեր Աստծո պարտությունը չի տեսել, ես միշտ ասել եմ ձեզ ու էլ եմ ասում, մեր Աստված չի կարա պարտվի, իր ժողովուրդն էլ չի կարա պարտվի։ Մենք հաղթող ժողովուրդ ենք, մենք ուժեղ ժողովուրդ ենք։ Երբ որ դու տեսնում ես, որ օպերայի երգիչը իր պուճուր ավտոյով գալիս է, պուճուր ավտոյով, ասում ինչքան մարդակ կտանեն, մենք ծիծաղում ենք, ասենք գնացել ենք 40 հոգի մարդ ենք բերել, մեկ էլ Հոնդա Ֆիթով եկավ,
4 հոգի տվեք տա։ Հələ առաջի օրը մի հոգով էր գալի, հետո կնոջն էլ էր հետը բերում, ասում եմ, այդտեղա մտում ավտոյիդ մեջ տեղ կա, կնոջդ էլ ես բերում։ Ինքը պատրաստ է, ամեն օր։ Մեր Եղեգնաձորի տղերքը ինձ գտել էին, մեր չերեմուշկի, մեր թաղի տղերքը, ես չգիտեմ ոնց, Facebook-ով են գտել։ Զանգել են, ասում են, վար սենց բան եք անում, ասում ենք, ասում ավտոներով գալիս ենք։ Ես իրաց չեմ կարող ասել պահեմ, հելել են 2 ավտով եկել են, ասում են, հլեն մնացածին հազիվ ենք պահել։ Եկել են, ասում են, մի բան ուզում ենք անենք, ամեն մեկը մի բան ուզում է անի։ Այս ազգին ոնց կարելի է հաղթել։ Չի կարելի։ Չես կարա։ Հալելույա։ Միաբանվել ենք ժողովուրդ։ Հիմա հասկանում եք, հիմա աղանդավոր, չաղանդավոր չկա, կա քրիստոնյա ու աղոթող։ Հիմա էլ թշնամի չկա ազգի մեջ։ Չէ, այդտենց թշնամի չէ։ Հարևանը հարևանին թշնամի էր։ Չէ, հիմա միաբանվում ենք, քո երեխան բանակում ահա, եկեք իրար հետ աղոթենք։ Հիմա ուրիշ վիճակ է մեր ազգի մեջ։ Հիմա մի բռունցք ենք։ Հիմա միաբան ենք։ Հիմա ուսուսի ենք, հիմա աղոթող ենք։ Ես իմ ամբողջ կյանքի ընթացքում, ես անկեղծ եմ ասում, իմ ամբողջ կյանքի ընթացքում այնքան մարդու համար չէի աղոթել, ինչքան այս 12 օրվա ընթացքում։ Ես չգիտեմ, արդեն հաշիվս կորցրել եմ ինչքան մարդու համար եմ աղոթել։ Ու ոչ մեկ չի ասել, չէ, բա ուր էր ձեր Աստված։ Բոլորը ասել են աղոթի։ Բոլորը։ Ինչ որ բան է կատարվում, ինչ որ միաբանություն ու զորություն է գալիս մեր ազգի մեջ։ Ու դու դրա մեջ ես, դու դրա մասնիկն ես, դու առանցին չես։ Մենք առանցին չենք, մենք ազգի մի մասնիկն ենք։ Մեր տղերքն էլ են զոհվում, մեր տղերքն էլ են առաջնագծում։ Հիմա մեր տղերքն են, մեր եկեղեցու տղերքն են ստեղի առաջնագծում։ Հələ կեսնել Ջաբրայել են։ Ամեն։ Ու մենք կանգնելու ենք ու մենք աղոթելու ենք իրանց համար։ Մի բան, որ իմ դուրը չեկավ, բայց ես գիտեմ ու հավատում եմ, որ այսօրվանից հետի վերջ է դրվելու, որ երբ որ ազգը մի հատ խնդրի մեջ է, մի քանի հոգի աղոթում է, պատերազմական վիճակ է, հա, մի 4-5 հոգի աղոթում են ամեն օր։ Ու իրանց միացող չկա։ Մեկ էլ հենց հետի կպավ իր տանը, հասավ իրան, մեկ էլ ինքն էլ միացավ, մեկ էլ իրան էլ, հա, իրա քրշտուղուն էլ տարան ինքը, իրա տղուն էլ տարան, տենց չի սիրելիներս։ Ազգը խնդիր ունի, ազգը պատերազմի մեջ է, մենք բոլորս ենք աղոթում։ Դա հասել է իմ տանը, թե չի հասել իմ տանը, ես կանգնում եմ աղոթքի։ Ամեն։ Եկեք տենց անենք։ Եկեք տենց անենք։ Դե իմ տնից մարդ չկա, տենց չի սիրելիներս։ Քո ազգից մարդ կա, մեր եղբայրներն են ընդեղ։ Արդեն մեր եղբայրներն ու քույրերը, որտեղ լիքը աղջիկ կա, որ կռվում է։ Հալելույա։ Բա Ագապ եմ, որ իմացավ գնում եմ Ղարաբաղ, չգիտեմ պատմել եմ թե չէ, որ ասեցի գնում եմ Ղարաբաղ, են ռոզվի գլխարկը դրեց, պապա ես էլ եմ գալի։ Ասում այդ ռոզվի գլխարկը ամեն ինչ արժի։ Հալելույա։ Մենք լավ ազգ ենք, բայց մենք կռվել էլ գիտենք։ Մենք աղոթել գիտենք։ Մենք քարոզել գիտենք։ Մենք երգել գիտենք, բայց սիրել շատ լավ գիտենք, բայց մենք կռվել էլ գիտենք։ Ու որ պետք լինի, շատ էլ լավ կռվելու։ Ամեն։ Ես չեմ ուզում, որ դու վախենաս, վայ, պատրոնները, փամփուշտները, տենց չի սիրելներս։ Ես հիմի չեմ էլ ուզում հրահրեմ, որ գնում ենք սաղը զենքվեսենք, չէ, հիմի խաղա, համբերեք տեսնենք ինչ է լինում։ Ես ասում եմ, որ պետք եղավ։ Բայց հիմա մեր տեղը ստեղ է, հիմա մենք ստեղ ենք պետք, որպեսզի աղոթքով կանգնենք, որպեսզի թիկունքը փակենք աղոթքով ու մեր օգնություններով։ Ամեն։ Հալելույա։ Եկեք աղոթենք այն տղաների համար, մեր եղբայրների համար, Արոնա այնտեղ, Գրիշնա, Դավոնա, ելով ունենք սահմանում։ Ով? Իսոնա, բանը Սամվել այնտեղ, հա? Մեր տղերքից լիքը մարդ կա այնտեղ, սիրելիներս։ Ձերոնք այնտեղ են։
Եկեղեցուց երևի 10 հոգի համարյա 10 հոգու անուն տվեցին։ Արո ենք։ Արոն, Հայկի աղբեր Արոն, իրանց հարևանները։ Եկեք աղոթենք մեր տղերքի համար, 10-ից ավել, հələ տղերքին մոռացել է, սահմանում են մեր եկեղեցու տղերքը։ Օ, ընդեղ, հա, ճիշտ է, տղեն, ճիշտ է, Ջաբրայելա։ Գիտես ոնց աղոթի, քո աղբոր համար աղոթի, քո աղբոր, քո տղու, իմացի քո տղեն անդ է, քո աղբերն անդ է, ոչ թե մեր եկեղեցու ես ինչը, քո աղբերը ու քո տղեն։ Հալելույա, հիրամասարաբաթայա ռամասայա, լոբ ռամաշիքարամասանդալա ռամասայա, Արբիկ ջան արի, քո ռամասանդալարարարայա, լոք ռաբասակաթաթաթայա, լեբ ռամասանդալա ռամասիա, արի մնա արդեն, վսյո, հո ռամաշակալարաբասիա ռամասակալարաբաթիա, լոբ ռաբասակարամաթալարաբասիա, Իռամաշիա, հալելույա, Հայկ ջան, հիրաբասարամաթայա, լոբրամասանդալարամասիա, հիրամաշակարաբասիա, Տեր մեր տղերքը Հիսուս, մեր տղերքը Հիսուս, մեր եկեղեցու տղերքը, մեր տղերքը Տեր, քո տղերքը իմ արքա, Տեր սահմանին են, ու մենք կանչում ենք ու հռչակում ենք Տեր, քո միջամտությունը, քո պաշտպանությունը Տեր իմ արքա, թող իրանց ոչ մի փամփուշտ չմոտենա Տեր, թող իրանց ոչ մի հարված չմոտենա Տեր, ու մենք հռչակում ենք քո խոսքը, որը որ ասել ես Տեր, որ ձեզանից մեկը 1000 կխոցի, երկուսը 10,000, ու մենք հռչակում ենք այս խոսքը Տեր Հիսուս, որ մեր տղերքից մեկը 1000 է խոցելու, երկուսը 10,000, Հիսուս, որովհետև դու կանգնած ես մեր ազգի հետևում, որովհետև դու կանգնած ես մեր ազգի մեջքին, որովհետև քո անունն է մեր վրա, քո անունը կանչված է մեր վրա, մեր ազգի վրա Տեր իմ արքա, ու մենք հաղթելու ենք, որովհետև մենք ունենք քեզ Տեր իմ արքա, մենք ունենք Աստված, մենք ունենք հավատ, մենք ունենք քեզ, որպես մեր միակ հույս ու ապավեն, հալելույա Տեր, հալելույա Հիսուս, Korabasaramataya, Lebramashikarabasindeleremesiya. Hallelujah, hallelujah. Korabasandalaramasiarabasayas. Hirabashikararararaya. Hallelujah. Jesus, Jesus. Jesus, Jesus. Դու սովորացրել ես դարեր շարունակ քո ժողովրդին Տեր իմ արքա հավատալու սիրել, դու սովորացրել ես նաև քո ժողովրդին պատերազմել Տեր իմ արքա, ու դու կանգնել ես քո ժողովրդի մեջքին Տեր իմ արքա։ Հալելույա Հիսուս, հալելույա, հալելույա։ Նայեք, Եզեկիել 30 Այս այն օրը ով ասեց, դու ասեցիր, հա, Անահիտ ասեց, և 11-րդ տարվա առաջին ամսվա 7-րդ օրը Տիրոջ խոսքը հասավ ինձ ասելով, մարդու որդի Եգիպտոսի, էլի եմ ասում, անունները երկրների տարբեր է, ոգին նույնն է, մտադրությունը, դևը չի փոխվել, նույն դևն է, մարդու որդի Եգիպտոսի փարավոն թագավորի բազուկը կոտրեցի և ահա նա պիտի կապվի, որ դարմանվի, չպիտի վիրակապվի, որպեսզի զորանա սուր բռնելու համար, չպիտի, այսինքն նենց է կոտրվելու, որ էլ դարմանվել չկա։ Դրա համար այսպես է ասում Տեր Աստված, այ ես դեմ եմ Եգիպտոսի փարավոն թագավորին և պիտի կոտրեմ նրա բազուկները, թե զորավորը, թե կոտրածը և նրա ձեռքերի վրա գցել պիտի տամ նրա սուրը։ Մեզ այսենց հաղթանակա, այսենց հաղթանակա մեզ պետք։ Սաղմոս 18:29 Որովհետև քեզանով արշավում եմ զորքի վրա և իմ Աստծով անցնում պարեսպի վրայով։
Աստծո ճանապարհը ամբից է, Տիրոջ խոսքը մաքրված է կրակով։ Նա վահան է բոլոր նրանց, ովքեր իրան հույսը նրա վրա են դրել։ Որովհետև Տիրոջից բացի ով է Աստված եւ ով է վեմ մեր Աստծուց բացի։ Այն Աստված, որ զորություն է հագցնում ինձ եւ ամբից է դարձնում իմ ճանապարհը։ Տեսեք, նա իմ ոտքերը դարձնում է եղջերուի ոտքերի նման եւ ինձ կանգնեցնում է բարձր տեղերում։ Նա վարժեցնում է իմ ձեռքը պատերազմելու, որ իմ բազուկները պղնձի աղեղ լարեն։ Եկեք այս խոսքը հրճակենք մեր տղերքի վրա։ Եկեք հրճակենք, որ Աստված վարժեցնի, Աստված իմաստություն տա ամեն մեկի ձեռքը, որպեսզի վարժվի պատերազմելու։ Որտեվ իմ ու քո Աստվածը, մեր Աստվածը պատերազմում է մեր փոխարեն։ Հալելույա, հալելույա։ Եկեք մի հատ էլ աղոթ քանենք ու աղոթություն ընդունենք։ Հալելույա Հիսուս։ Հիսուս, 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 դու վարժեցնում ես Տեր, դու վարժեցնում ես մեր ձեռքը պատերազմելու, դու վարժեցնում ես մեր ձեռքը պատերազմելու, դու ունես իմաստություն ամեն մեկի համար Տեր, դու ունես պաշտպանություն ամեն մեկի համար Տեր, ամեն մի քո զավակի համար Տեր, ու մենք աղոթում ենք Տեր, որ քո իմաստությունը լինի Տեր, մեր սահմաններին կանգնած զինվորների վրա Տեր, որպեսզի քո Սուրբ Հոգին առաջնորդի ամեն մեկին Տեր, առաջնորդի Տեր, Հիսուսի զորավոր անունով, Տեր մենք աղոթում ենք, որ դու վարժեցնես մեր տղաների ձեռքը պատերազմին իմարկա, որպեսզի իրանք հաղթեն ու քայլեն հաղթանակի մեջ Տեր, որպեսզի իրանք տեսնեն անտեսանելին, որպեսզի իրանք անեն անհնարինը Տեր, մենք հռչակում ենք համարձակություն ամեն մեկի վրա, գերբնական քո արյան պաշտպանությունը ամեն մեկի վրա, Հիսուս Քրիստոսի զորավոր անունով Տեր։ Հալելույա։ Մենք ուխտ ունենք մեր Աստծու հետ սիրելիներս։ Ու մենք ամեն անգամ այդ ուխտը վերհիշում ենք հաղորդությամբ։ Ու մենք նույնպես այսօր վերհիշելու ենք մեր ուխտը։ Մեր Աստված մեր հետ ուխտի մեջ է։ Ամեն։ Երեմիա 51, սա մեր եկեղեցու համար խոսք է, հռչակված տարիներ առաջ։ 51:25-ից Ահա ես քո դեմ եմ, ով կործանարար լեռ, էլի եմ ասում, պետությունները փոխվել են, դևերը ու մտադրությունները չեն փոխվել, Աստծո ծրագիրը նույնպես չի փոխվել, ահա ես քո դեմ եմ, ով կործանարար լեռ, ասում է Տերը, որ կործանեցիր ամբողջ երկիրը, եւ ես իմ ձեռքը պիտի մեկնեմ քո դեմ, եւ քեզ պիտի գլորեմ ժայռից, եւ քեզ այրած լեռ պիտի դարձնեմ, եւ քեզանից ոչ անկյան քար, ոչ էլ հիմքի քար չեն վերցնի, այսինքն վերջնական ջախջախվելու ես, որովհետեւ մշտական ամոյություն պիտի դառնաս, ասում է Տերը, երկրի վրա դրոշակ բարձրացրեք, փող հնչեցրեք, ազգերի մեջ, ազգերին պատրաստեցեք նրա դեմ կանչեցեք Արարատի, որը մեր երկիրն է, Մինի եւ Ասքանազի թագավորությունները, նրա դեմ զորավոր նշանակեցեք մազոտ մարախների չափ զեերի նման, ու հետո շարունակում է էլի մարերին, որոնք հիմա պարսիկներն են։ Ես մտածում եմ, ես չեմ ուզում շատ ինչ-որ բաների մեջ մտնեմ, բայց մտածում եմ, որ Տեր իր գործը վերջնական անելու է։ Դարեր շարունակ, դարեր, տարիներ, երեք գյոզալներ ասում աղոթելուց, Աստված օգտագործել է մեծ թագավորների, որ իր ժողովրդին փրկի, անհավատ թագավորների, ու դա իր ձեռքի գործն է եղել, ու դա հիմա նույնպես լինելու է։ Մենք Աստծո ժողովուրդն ենք, մենք Աստծո հետ ուխտ ունենք, սիրելիներս։ Ու եթե իրանց թվում է մեր քահանաները մենակ քարոզել գիտեն, մենակ խոսքը կարդալ ու երգել գիտեն, իրանք սխալվում են, որ պետք լինի մենք կրակել գիտենք, ամեն, հալելույա, որ պետք լինի մենք կրակել գիտենք, ամեն, ու թեև սա հիմա իսկական չի, բայց որ գնանք սահման,
իսկականով են կրակելու։ Ու իրանք մեզանից չեն բրծնելու։ Հալելույա։ Հալելույա։ Աստծո ժողովուրդ, հավատքներդ բարձր, աղոթքներդ զորավոր, չթուլանաք։ Էլի եմ ասում, չլացեք, հիմա լացելու ժամանակը չի։ Հիմա ուժեղ լինելու, գոռալու, աղաղակելու, հաղթելու ժամանակն է։ Սոֆա ջան, Հայկ հետ կգաք, Հայկ ջան, եկեք հաղորդությունը բաժանենք։ Հալելույա Հիսուս։ Հալելույա Հիսուս։ Աստծո խոսքը ասում է, որ Տեր Հիսուսը գրված է, որ վերցրեց հացը, երբ որ աշակերտներով նստած են ընթրիքին կոտրեց, ասեց սա իմ մարմինն է, որը որ կոտրվում ամեն մեկի համար, առեք իմ հիշատակի համար։ Գիտեք, Հիսուսի մարմինը կոտրվել ամեն մեկի համար։ Ուղղակի ոչ բոլորն են հասկացել այդ գինը։ Հետո Տերը վերցնում է գինին, ասում է սա իմ արյունն է, որը որ թափվել է մարդկանց մեղքերի համար։ Երբ որ ես գնում էի, մեզ բացառապես ինձ ու Արսենին, բացառապես Սուրբ Հոգին է առաջնորդել։ Մեր մարդկանց բացառապես Սուրբ Հոգին է տվել, սիրելիներս, մի քիչ կամացել, մի քիչ ստացվեցրա Արտիկ ջան, բացառապես։ Առավոտը արթնանում ենք, աղոթում ենք ու զանգում ենք։ Ու առավոտյան, ես ուզում եմ անպայման դու իմանաս, ես ուզում եմ պատմեմ, երեխեք խնդրում եմ չաղմկեք։ Առավոտյան արթնացել եմ, աղոթեցի ու զանգեցին, ասեցին 6 հոգի կա Ստեփանակերտից, կբերես, ասացի հա գալիս եմ, հենց հիմա պատրաստվեք։ Ու գնում եմ ճանապարհին, սահմանը անցա, դեռ Լաչին չեմ հասել, ու Սուրբ Հոգին հստակ սկսեց խոսել հետս։ Երաժշտություն էր մեքենայի մեջ, մի քիչ ցածրացրեցի ու խոսալով գնում եմ։ Ու Տերը ասեց, լավ բան ես, չէ՞ անում։ Ասեցի հա։ Ասեցի լավ է, չէ՞ որ մարդկանց կյանքերն ես փրկում։ Ասեցի հա։ Գիտես, մեր ծառայությունը, իմ ծառայությունը չի փոխվել։ Ես մարդ էի փրկում, հիմա էլ եմ մարդ փրկում։ Ես հասկացա մի բան, եթե ֆիզիկապես մարդուն չփրկես, հետո իրան հոգևոր չես կարող փրկես։ Էլ մարդ չի լինի, որ հոգևոր փրկես։ Ասեցի լավ բան է։ Ասեց 6 հոգի մարդ ես, չէ՞ փրկում։ Ասեցի հա։ Ասեց դու ես, չէ՞ գնում։ Ես չեմ հասկանում հարցերը, ասեցի հա։ Ասեցի դու քո տղային ուղարկեիր ու մի անգամից իմ մոտ բանավ։ Ասեցի չէ, սերմը փոքր է։ Ասեց բայց Հիսուսն էլ չէ փոքր է։ Գիտեք, ես պատրաստ եմ իմ կյանքը դնեմ այդ մարդկանց համար, բայց ես իմ տղային չեմ ուղարկի։ Բայց Աստված այնքան սիրեց այս աշխարհը, որ ինքը իր տղային ուղարկեց։ Մենք պատրաստ ենք, մենք կորցնենք, մենք զրկվենք, բայց մեր երեխեքը չէ։ Բայց Աստված այնքան սիրեց մարդուն, ոչ միայն քեզ, այլ այն մարդուն, ով սահմանում կռվում է, այն մարդուն, ում շենքը, ում տունը քանդվել է, որ իր որդուն ուղարկեց սիրելիս։ Այդքան Աստված սիրում է։ Իսկ մենք իր այդ ուխտի մեջ ենք։ Ես ու դու Աստծո այդ ուխտի մեջ ենք, սիրելիներս։ Եկեք մեր ուխտը նորից վերհիշենք հաղորդությամբ։ Ամեն։ Այս կողմից եկեք երեխեքը վերջում թող գան։ Երեխեք ջան, դուք պատի տակ, սենց քիփ կանգնեք, Պստելոնի ջան։ Այս կողմից եկեք, խնդրում եմ, վերցրեք հացն ու գինին, վերջում ենք իրար հետ աղոթք կանենք, սիրելիներս։ Նոր կընդունենք։ Հալելույա։
Սաղմոս 91 Բարձրյալի ծածկոցի տակ բնակողը ամենակարողի շուքի տակ է հանգստանում։ Ես կասեմ Տիրոջը, իմ ապավեն ու իմ ամրոց, իմ Աստված, որին ես հուսացած եմ, որովհետև նա կփրկի քեզ որսողի որոգայթիցը ու չար ժանտամայիցը, նա կծածկի քեզ իր փետուրներովը, նրա թևերի տակ ապահով կլինես, նրա ճշմարտությունը ասպար է եւ զրահ քո համար։ Դու չես վախենա գիշերի զարհուրանքիցը, այն նետիցը, որ թրջում է ցերեկը, այն ժանտախտիցը, որ խավարումը շուռ է գալիս, այն հարվածիցը, որ սատկեցնում է կեսորումը, 1000 հոգի քո կողքից կընկնեն եւ 10,000 քո աջ կողքից, բայց քեզ հարված չի մոտենա։ Միայն քո աչքերով կնայես եւ ամբարիշտների հատուցումը կտեսնես, որովհետեւ դու ես Տեր իմ լույսը, դու բարձրալին քեզ ապավենարիր, քեզ չար բան չի հասնի եւ նեղություն չի մոտենա քո բնակարանին, որովհետեւ իր հրեշտակներին հրամայել է քեզ համար, որ քեզ պահեն քո բոլոր ճանապարհներումը, նրանք ձեռքերի վրա կառնեն քեզ, որ քո ոտքը քարին չդիպցնես, առյուծների եւ իժերի վրա կգնաս, առյուծի կորյունների եւ վիշապներին ոտով կող կտաս, որովհետեւ նա ինձ ցանկացավ եւ ես կփրկեմ նրան, ես բարձր կանեմ նրան, որ նա ճանաչում է իմ անունը եւ կկանչի դեպի ինձ եւ ես կլսեմ նրան, ես նրա հետ կլինեմ նեղության մեջ, կապրեցնեմ նրան եւ կփառավորեմ նրան, երկայն օրերով կկշտացնեմ նրան եւ իմ փրկությունը։ Սաղմոս 91 Բարձրյալի ծածկոցի տակ բնակողը ամենակարողի շուքի տակ է հանգստանում։ Ես կասեմ Տիրոջը, իմ ապավեն ու իմ ամրոց, իմ Աստված, որին ես հուսացած եմ, որովհետև նա կփրկի քեզ որսողի որոգայթիցը ու չար ժանտամայիցը, նա կծածկի քեզ իր փետուրներովը, նրա թևերի տակ ապահով կլինես, նրա ճշմարտությունը ասպար է եւ զրահ քո համար։ Դու չես վախենա գիշերի զարհուրանքիցը, այն նետիցը, որ թրջում է ցերեկը, այն ժանտախտիցը, որ խավարումը շուռ է գալիս, այն հարվածիցը, որ սատկեցնում է կեսորումը, 1000 հոգի քո կողքից կընկնեն եւ 10,000 քո աջ կողքից, բայց քեզ հարված չի մոտենա։ Միայն քո աչքերով կնայես եւ ամբարիշտների հատուցումը կտեսնես, որովհետեւ դու ես Տեր իմ լույսը, դու բարձրալին քեզ ապավենարիր, քեզ չար բան չի հասնի եւ նեղություն չի մոտենա քո բնակարանին, որովհետեւ իր հրեշտակներին հրամայել է քեզ համար, որ քեզ պահեն քո բոլոր ճանապարհներումը, նրանք ձեռքերի վրա կառնեն քեզ, որ քո ոտքը քարին չդիպցնես, առյուծների եւ իժերի վրա կգնաս, առյուծի կորյունների եւ վիշապներին ոտով կող կտաս, որովհետեւ նա ինձ ցանկացավ եւ ես կփրկեմ նրան, ես բարձր կանեմ նրան, որ նա ճանաչում է իմ անունը եւ կկանչի դեպի ինձ եւ ես կլսեմ նրան, ես նրա հետ
հետ կլինեմ նեղության մեջ, կապրեցնեմ նրան եւ կփառավորեմ նրան, երկայն օրերով կկշտացնեմ նրան եւ իմ փրկությունը ցույց կտամ նրան։ Ու ողջ եկեղեցին ասեց ամեն։ Հալելույա։ Սա քո վրա է հռչակված։ Սա մեր զորքի վրա է հռչակված, սիրելի